դրա համար այստեղ մի օկու համար տեղ ենք ստեղծելու որտեղ ինքը պիտի հանգստանա չեն կարող մենք ցույց տանք որովհետեւ հասարակական վայրում պալատկա խփեն չի կարող բայց մարդու առողջության խնդիր կա հասկացա առողջության խնդիր կա դա գիտեք ձեզ Չէ, դուք ինչ եք առաջարկում։ Մի ռոպե մի։ Որտեղ քնի ինքը։ Որտեղ քնի, ինչ եք առաջարկում։ Բարքանտա։ Դա է դիջը։ Դե մեր գործը Coca-Cola-ի վրանը, այնտեղ Coca-Cola-ի վրանը։ Որտեղ է գնված որ կարելի է ասել վրա խաղալ։ Եթե չի քաղաքացու համար հենց այդպես այն ինչ արգելված չի կարելի։ Չէ, որտեղ է գրված, եթե կարելի է։ Դա ընդհանրապես գրված չի, ուրեմն։ Ոչ, չի գրված, ուրեմն կարելի։ Այո, դա իրավաբանական ոչ չի կարելի։ Չէ, այն ինչ որ որտեղ է գրված որ դες չի քաղաքացական վայրում, քաղաքի կենտրոնում կարելի է վրան խաղալ եւ նշել։ Ոչ, քաղաքից բաներ չի։ Արա Արել գրեցեք մյուսին Խոչընդոտ չհանդիսանա, տես։ Մենք դες պրոբլեմ չենք ստեղծում, դուք էլ մեզ մի կստեղծեք։ Իվարկե, ես ուզում եմ ձեզ հասկանամ, ճիշտ դրա համար եմ ձեզ դիմում։ Խնդրեմ, ես առանց Եթե օրենքը գրվում է հետեւյալ տրամաբանությամբ։ Արգելքները այդտեղ նշվում են։ Եվ այն ինչ որ արգելված չէ, համարվում է մեր դրված։ Հիմա այլ տրամաբանություն մեր օրենքությունը չունի։ Սա է պատճառը, մենք չենք ձեզ հետ դիջում։ Մենք ասում ենք հետևյալը, հայտարարությունը տրված է, որ բացադու է, տրված է եւ պետական մարմինների հայտնի է։ Սովորաբար նման ակցիայի կազմակերպման դեպքում եթե ցույց է բացադու լավ ճիշտ կա, թույլատվություն բերեք, որ թույլատրի համապատասխան Պարոն մայոր, եկեք հակառակից գանք, եթե դեպքում համապատասխան մարմինները թույլ են տալի, դուք օգտագործեք հողատարածքը որպես Իլիասը, մելի, եթե դուք թույլ տաք, որ որևէ օրենքի մեջ գրված է այն, ինչ որ դուք ասում եք, մենք ձեզ հետ համաձայնվելու ենք։ Խնդիրը սա է, հնարավոր չի, որ բոլոր օրենքները գրեն եւ այն, ինչ որ կարելի է, եւ այն, ինչ որ չի կարելի։ Դրաမှာ օրենքը գնում է մինիմալ ճանապարհով։ Ինչ չի կարելի։ Հիմա չի կարելի։ Գրեք ցույց տվեք մեզ, որտեղ է չի կարելի։ Առաջինը ես քարոզեմ, որ չի։ Հիմա քաղաքի կենտրոնում բերեք վրան մեր Չէ, բացարձակ, կրկնում եմ, բերեք, խնդրում եմ, սա ինչ չենք արա։ Չէ, մի ռոպե, մեր սրբավայրն է, մեր եկեղեցին է։ Այն շենքն է։ Գրիգորյան, ոստիկանության մայոր Գրիգորյան։ Դե պարոն Գրիգորյան, որպեսզի այսպես չբանավիճենք, մենք գիտենք հետևյալը, որ իրավական, այո, ուրեմն այն ինչ արգելված չի, այո, այն ինչ արգելված չի, օրենքով հյուրատրվում է, սա ակսիոմա է։ Հիմա, եթե կարող է մենք չգիտենք, եթե դուք գիտեք որևէ օրենք, ենթաօրինական ակտ, որ արգելվում է ացադուր արող է իր համար որոշակի պայման ստեղծելու համար վրան խփի, այդպեսի մի բան բերեք, որ մենք կարդանք, իմանանք, մենք չենք բոլոր դեպքերում ի՞նչ
ինչքան գիտեմ, պետությունը կառավարելի է, չէ՞, կառավարվում է։ Այո, օրենքներով, չէ՞։ Ժամանակավորություն ունենք։ Այո, որ բոլոր, եթե բոլորս խախտենք ամեն մեկս մի վրան խփեն մի ցույց տվեք ժամանակավորության այն կետը, որը խախտվում է այստեղ Մենք ենք մարդ իրավունք ունի արտահայտել իր կարծիքը խաղաղ առանց զենքի միջոցներով։ Դեռ ուրիշ այնտեղ բան այս դեպքի մասին գրված չի։ Մենք խանգարում ենք։ Չէ, տեսեք, հիմա խաղաղ ձևը վրանը, կարող եք զննության ենթարկել վրանը եւ թույլ տվեք ասեմ, վերջացնեմ։ Ուրեմն չկա այնտեղ վրանը դնելը, դա խաղաղ առանց զենքի միջոց է։ Սա է, ես ես դա ասում եմ, որ մարդ չէ, որ միջազգային համապատասխան մարմիններից բերեք։ Ոչ, հակառակը, դուք մեր համապատասխան մարմիններ, մեզ ցույց տվեք այն հուդվածը։ Սովետական ժամանակվանից մտածեք, որ ես դներեք սովետական ժամանակվանից ասում եմ, մեռնեմ օրենքը, բերեք օրենքը, մենք ենթարկվել։ Մենք մեզ համար չեն ուզում վրա կամայականություն է։ Եթե չկա, չէ, կներեք, եթե չկա օրենքը, դուք կամայական հիմա որոշում եք կայացնում։ Ես կամայական որոշում եմ։ Բա չկա օրենքը ցույց տուր։ Օրենք, նորմա, բերեք նորմա, անունը բերեք։ Ես չեմ խախտում օրենքի։ Քաղաքի կենտրոնում ցույց չեմ տալիս։ Ցույց տվեք օրենքի անունը։ Կներեք, քաղաքի կենտրոնում չի կարելի։ Կներեք, ցույց տվեք։ Ես եթե կգամ, կբարձրացնեմ աթորի վրայից, կասեմ՝ «Մի նստիր տեղ»։ Դուք այդ դեպքում կասեք՝ «Դուք իրավունք չունեք»։ Իսկ ես հիմա իրավունք ունեմ քաղաքի կենտրոնում մակրությունը պահպանել։ Մակրությունը որևէ մեկը չի կարելի։ Մրանը դա չի կարելի։ Եթե ցույց տվեք։ Չի նախատեսված, ուրեմն չի կարելի։ Պարոն Գրիգորյան, մենք ձեզ հետ նույն լեզվով ենք։ Այո, ես ինչքան գիտեմ օտարերկրով։ Դուք միայն ասեք օրենքի անվանումը և հոդվածը, կամ սահմանադրությունը և հոդվածը։ Սահմանադրությունը չկատարողը այստեղ կպատրվի։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը։ Որն է դա, հոդվածը։ Սահմանադրությունը։ Հոդվածը։ Ինչո՞ւ։ Որ հոդվածն ասում։ Դուք պատգամավորի հետ եք խոսում։ Հաշկերը, ես հոդված առհոդված։ Ձեզ ասում եմ։ Ասեք այդ հոդվածը։ Հասկանում եք, ես մարդու իրավունքների առաջի պաշտպանն եմ Հայաստանում։ Որ հոդվածով է, որ թույլ է տալիք ես վրա։ Ասեմ, ասեցի ձեզ։ Ուրեմն դա կա, որ ամեն մարդ իրավունք ունի արտահայտել իր կարծիքը, կարծիքը ոչ վրան։ Լսեք, լսում։ Ցանկացած խաղաղ միջոցով առանց զենքի գրված է։ Խաղաղ ստորագետ առանց զենքի։ Այո, ոչ թե դուք վրան եք խփում, արդեն փողոցը վրանը, ոչ զենք է, ոչ մարտական խաղահարապարակը երեխաների համար նախատեսված է։ Գիշերը խաղահարապարակում չկա, մարդ։ Ոչ, չի լինել։ Գնե, չէ, դուք արդեն կամայականություն։ Մեկս մյուսից դուք հիմա մեզ չեք հարգում, դուք ուրեմն։ Ես հարգում եմ ձեզ։ Եթե ես չհարգեի, ես ձեզ չէի լսի։ Մենք բոլորս պետք է հարգենք մեր սահմանադրությունը։ Ես հարգում եմ։ Դուք հիմա չեք հարգում։ Ես հարգում եմ իմ սահմանադրությունը, դա իմ օրենքն է։ Ձերը չի, դա մերն է։ Մերը, իմն է առաջինը։ Ես իմ տեղն եմ պատասխան տալիս, ձեր տեղը դուք եք ասում։ Կարող է դուք հրաժարվում եք, բայց ես իմն եմ, ասում եմ իմն է։ Հրաշալի, որ այդքան ասեցիք, մնում է դուք ասեք, որ հոդվածում խախտում։ Փոխարեն ասում է, ասա մեղա աստված, ասում է չեմ կարող։ Փոխարեն ասեք չեմ կարող, հոդվածը ասեք։ Ասեք, որ հոդվածեք, մենք խախտում։ Չկա այդպիսի հոդված, ես կարող եմ հուշել։ Երկրորդը, դուք հիմա կատարում եք, ես ուզում եմ բացատրեմ իր ողությունը, դուք կատարում եք անօրինական կարգադրություն։ Ես կարգադրություն չեմ կատարում, ես կատարում եմ իմ օրինական իմ պարտականությունն եմ կատարում։ Օրինական ձեր պարտականությունն է պաշտպանել հասարակական կարգը։ Պարոն Գրիգորյան, հիմա դուք ստեղծում եք լարված իրավիճակ սահմանադրության գրքում եք գտնվում, որտեղ եք գտնվում։
Հիմա ասեք որ լե արգելքի հիմքը որոն գնդապի Запись экземпляр до 2019. Ничего не тянет просто не нормально. Գիշերվա համար պատասխանելու դա կյանքի իրավունքի ներքրելի տարբու որ չվնասի առողջության իրավունք նա ասում է եւ մենք պնդում ենք որ մեր օրենքը չի արգելում մեկ վրան դնել որտեղ պաշտոնապես հայտարարված հացադուլավորը պատասխանի գիշերը իսկ համա ընդ որում գիշերը դուք ինքներդ կարող եք նշեք մինչեւ ժամը 7-ը առավոտ ինչպես որ հիշում եք Միշա Սարգսյանի պրոբլեմը դա է, որ 20 պակաս էր արել, մենք ասում ենք դա գիշեր է, առավոտ չէ։ Վերջ, մինչև 7-ը առավոտ այդ վրանը իրան ոչ թե լարվածություն ենք ստեղծում։ Եվ լարվածություն ես ասեմ, ես շատ ինձ լսեցի, ուրեմն լարվածությունը դուք եք ոչ ստեղծեք, վրան ստե չի լինելու, ուրեմն խնդրում եմ լսեք, վրան չի լինելու, թույլ չենք տալու մենք։ Ինչու՞։ Օրինքի հիմքը։ Նա քարքի քարքենք խաղում։ Եթե կարելի է հիմքը։ Ինչ են գտնում բնության գրքում քաղաքից դուրս չէ։ Եթե կարելի է հիմքերը օրինքի անվանումը։ Եվ կետը։ Քարքն կետ։ Ու մենք ինչպես քաղաքն է կետը։ Խնդրում եմ ձեզ ցույց տվեք այդ քարքի այդ կետը։ Գնացեք քաղաքապետարան համապատասխան ձեռքում կտա։ Եթե կները քինը դուք։ Հաջորդը ձեզ ասեմ, հաջորդը ձեզ ասեմ։ Հաջորդը ձեզ ասեմ։ Այդ մենք տեսանք ես դեռ չասեմ ապացույցները տեսանք մարտի 1-ի մարտի 1-ի անունը եկեք մենք այսօր չտանք տեսեք գրկում ես չեմ տվել այդ անունը դուք եք այո ես եմ տվել հակառակը մենք ասում ենք որ չլինի այդ բախումնային սցենարները ես հայտի ուզեք բրանքապեք ուրեմն ես ձեզ ասեմ ես ես ասում որպես գնդապետ տեղը չի ինչու ուզում եք գնացեք քաղաքից դուրս տասած վրա պենք ես ձեզ կօգնեմ տասից ես ձեզ չեմ դիմում այո ոնց ասեմ թույլ տվություն խնդրելու ես ձեզ ասում եմ ցույց տվեք ինձ այն օրենքը որով դուք արգելում եք մարդու իրավունքները չեն խնդրում մարդու իրավունքները պահպանում են ձեր իրավունքները չի սահմանափակել ուրեմն եթե չեն սահմանափակել բայց կոնկրետ դրան ոչ մենք դες թույլ չի տալ։ Գներեք, էլի եթե կարելի է ինձ բացատրեք, որ օրենքի, որ հոդվածի հիման վրա։ Եթե չկա այդ օրենքն ու այդ հոդվածը, ձեր ասածը կամայական մեկնաբանություն է։ Ես դուք որ օրենքի հիման վրա եք ուզում քաղաքի քաղաքը կեղտոտել։ Ես սա չի կեղտոտում, շատ լավ բան ասեցի։ Չէ, որ օրենքի հիման վրա դուք ասում եք, ես ասում եմ, կանաչ գոտին տրորում եք։ Ես եկա տեսա մոտ 30 հոգի կանաչ գոտի մարդիկ չարչարում են կանաչապատման առավոտ կանաչապատման վարչությունը գիշեր 3-ից չարչարում մեր
կանաչ մասը զարգացնել քաղաքի զուգ քեղտոտ պետարոնը կանաչների վրա հարյուրավոր մարդիկ կան երեխաներ են ոչ երեխաներ մի հավատ է երեխա չէ ես չեմ համեմատվում ես ասում եմ ցերեկը այդ կանաչներով գազ ա դա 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 դլրի ուրիշ խնդիր է ես դեսը մասօրեկտապած երկրի գործող նախագահը ոչ է արել ձեզ հավասարապես նկատել բոլոր մարդկանց արարքը անկախ նրանց քաղաքական պատկանելություն երկրի գործող նախագահը այնպես որ մենք բոլորս լսել ենք դա մենք եւ օրենքի տառն ենք պահպանում չկա այդ տառը ասեք շնորհակալություն պարոն պարոն եւ երկրի եթե կարելի նախագահի եթե կարելի երկրի նախագահի ճարի ոգուն հակարակն եք գործում ես պատասխանատու ձևով դա ուղղակի նշում եմ արձանագրում եմ լավ հիմա ես ձեր մեջ բանակցության ստիմեջ չեմ մտնում կան ինչ-որ բանակցություն ցանկություն չկա ձեզ ցանկությունը չի ցանկություն չկա ես ձեզ ուղղակի զգուշացնում եմ արդյոք ես խնդրում եմ լսեք ես ձեզ ուղղակի զգուշացնում եմ դուք վրաս դե չեք դերալ մի վարկյան դուք չեք կարող ինձ զգուշացնել դուք պետք է ինձ իրազեկեք այն օրինական նորմի մասին գներեք էլ որոնք դու ուժերի կողմից միջամտությունա լինելը որ արկելվի դա գներեք էլ եւս մի անգամ մեր երկիրն է չէ ուզում եք իրավական չի լինի երկիրը իրավական երկիրա չեմ ուզում իրավական երկիրա օրենքը օրենքը եկեք ասեք ասեք օրենքը եւ կետը միթե ես Զոյա Կոսմանդեմյանսկայի դապրոսա Ռուստալին գծի не знаю ես ասում եմ ասեք օրենքը եւ նորմը, որը մենք խախտում ենք մեկ վրան խփելով հրապարակի վրա դերատեր։ Այդ դուք եք ասում։ Դա օրենքը չի ասում, դուք օրենք չեք։ Դուք օրենքի կատարողն եք, ծառան եք օրենքի։ Խնդրում եմ ձեզ, ասեք օրենքը եւ նորմը։ Որտեղ է գրված, որ վրան։ Մենք կրկնում եմ, քանի որ գրված չէ, դա թույլատրելի է։ Արնա Արավել եւս, որ դա ոչ մասսայական բնույթ է կրում, ոչ էլ գախնի։ Սա հայտարարված հրապարակայնորեն պետական մարմինները իրազեկված են պաշտոնական նամակով, որ այստեղ կա հացադուլավոր։ Մեզ բոլորի պատասխանատվությունը, պարտականությունը մեկն է։ Անենք այնպես։ Կարո՞ղ է այնպես մի ինֆորմացիա կա, որի ծառայության անհրաժեշտությունով ես ուղղակի ինձ թույլ տալիս։ Այդ ռիշա դա, այդ վիրտուալ լրտեսի ինֆորմացիա։ Դա է, չէ։ Նաև քաղաքն է կեղտոտում։ Մենք տեսել ենք, որ քաղաքը կեղտոտում վրա տեղադրել։ Դուք տեսել եք մարտի 1-ին 2008 թվականին։ Իսկ ինչ դուք ես օրինակ չեմ բացառում մեկ վրա դառնա 2 3 4 5 չի բացառելը հիմք չի արգել արգելքի ես դա քուրակալս գներեք էլի չի բացառելը դա կամայականություն է հասկանու եք չի փոքր առաջ ձեզ ասացի չէ ասացի ծառայության ադրեսացիա բանիկա միգուցե դա պարտավոր չի անպայման դուք ոչ միայն պարտավոր եք այլ դուք չէ գները դուք պարտավոր եք ցույց տաք այն հոդվածը կամ այն որոշումը, որի հիման վրա օրինակ ծառայական գաղտնիքներ կա, ես ձեզ պարտավոր չեմ հրապարակել։ Ես պատգամավոր եմ Հայաստանի Հանրապետության եւ ունեմ իրավունք ծանոթանալու բոլոր այն նորմերին։ Դիմեք համապատասխան ձևով ձեզ եմ դիմում։ Դիմեք համապատասխան ձեզ եմ դիմում, դուք եք ինձ արգելում։ Դիմեք համապատասխան մարդկանց, ովքեր կոմպետենտ կլինեն ձեր հարցերին պատասխան։ Ես ձեզ ասեցի, դիմեք իմ լրատվական ծառայություն, դիմեք իմ լրատվական ծառայություն։ Խախնելին դա դիմում, շատ կներեք։ Հաստատեք։ Ո՞վ է խալքը։ Հաստատեք գաղտնի։ Դե գնացեք ձեր պատարական աշխատանքներ կատարեք, թող դա ձեզ դիմի։ Դուք վերքանում եք եւ մեզ դիմում են։ Ես վերջապես այս երկրի մարդու իրավունքների առաջի պաշտպանն եմ։ Իհարկե։ Ցավոք սրտի չեմ նկատում, որ դուք պատարական աշխատանքներ կատարեք, այն ինչո՞ւ քաղաքացիների ձեզ դիմի չեմ նկատում։ Ես եւս մեկ անգամ հիշեցրեցի ձեր խնդրենը։ Որ Դմիրոպը էլի։ Զալեմաների մամուլի եւ այլն տերցու երբեւս չեմ տեսել որ չէ կներեք ես ասեմ ես մարդկանց իրավունքների առաջի պաշտպանն եմ դուք ասում եք ես չեմ նկատել դուք ես երկրում եք ապրել ես վշտապես ես ասում եմ ես մարդու իրավունքների առաջի պաշտպանն եմ դա պաշտոն է 2004-5 թվականներ բայց ինչի՞ եք ասում չեմ նկատում դες լավ չէ բայց ինչի՞ եք ասում ես ասում եմ որ քանի որ այդ պաշտոնատար անձի պարտականությունները ճանաչելու ձեր ուզածը վրա տեղադրել նա այո չեք տեղադրել ինչու
Ես ձեզ բացատրեցի, հորանքը չեմ ասացի։ Դուք չեք բացատրել, դուք չեք ասել կետը։ Չեք ուզում։ Ոչ օրենքը, գներեք, օրենքը պետք չի ինձ ընկալել եւ ձեզ էլ իսկ պետք չի ընկալել։ Ես ասում եմ կամ մարդու իրավունք, դուք պետք է ինձ ցույց տաք այն օրենքը, որով այդ մարդու իրավունքը ոտնահարվում է մեր օրենքով։ Մենք չունենք, մեր օրենք ունենք աշխարհը չունենք։ Մենք չունենք այն օրենքը։ Չեք ասել դուք օրենքի անունը ու կետը, ասել։ Ոչ դուք չեք ասել, ես ունեմ վկաներ։ Դուք չեք ասել, ոչ օրենքը, ոչ կետը։ Դե, հա, ֆանկցիա չունեմ մեր ժամին ձեզ։ Դուք ցանկություն պիտի չունենաք, էլի։ Դուք ձեր պարտականությունը պիտի կատարեք, ես մի սովորեցեք, պարտականություն, փարքասու ես լավ։ Շատ հազար ներողություն, բայց կրկնում եմ, խնդրում եմ ձեզ։ Մի խնդրեք։ Չխնդրեմ։ Բանկ ձեր աշխատանքը։ Մեր աշխատանքը սա է։ Մենք զբաղվում ենք, վրան ենք դնում մարդու պատասխանը։ Տեղադրեք։ Շատ լավ։ Շնորհակալություն դուք։ Եթե կարող եք տեղադրել։ Դե դուք արդեն թույլ տվեցիք։ Ինչ աշակում դուք կարող եք։ Ես չեմ տվել ձեզ։ Բայց նոք ասեցիք տեղադրել։ Հայերենում դա նշանակում է տեղադրել։ Չէ, այդ նորիք ասում։ Լավ, բարախաղերի հետևից մի ենք։ Ես բարախաղերի։ Ոչ, դուք բարախաղերի հետևից եք ընկել։ Շատ կներեք։ Դուք ինձ թված դուք հասկացել եք։ Այդ ասես սպասում եք, ինչ որ մեկը մի բան ասի, հենց կաֆեք այդ բարերից բոլորը։ Ես չեմ։ Բոլորը։ Ինչ որ մեկը մի հարց դուք ուզում եք ժամանակ։ Կարելի է դուք չընդհանրացնեք, ես կընտրեմ։ Տեսեք, ես չընդհանրացնեմ։ Ինչ որ տեսնենք դա ենք ասում։ Ես ընդհանրենը մեկ խնդրանք։ Հիմա տեսեք մեր խոսակցությունը ինչից ինչ ուրա տեղափոխվում։ Ասեմ, նորմը։ Ուրեմն ես ձեզ ասեմ։ Օրենքը եւ հոդվածը։ Սա բնության գրքում չեք նում, դուք գտնում եք հանրապետության մայրաքաղաքի սրտում եք գտնում։ Բաբախունը չի ցույլատրվում, որ սրտում կարելի է սա դնել, կներեք։ Այս սրտի բան է։ Դուք համեմատում եք երեխաների հետ։ Ոչ, ես համեմատում եմ անճաշակության հետ։ Եմ դուք տեսեք, թե ինչի մոտ եք դրել։ Դուք ցերեք եք տեսեք, ինչքան ստե քաղաքացիներին ունի շնորհակալություն են հայտնում։ Դա դնում են այդ։ Դուք տեսեք, ինչքան քաղաքացիներ են մեր հանրապետությունը եւ բայց դուք եք տեսեք ինչքան քաղաքական շնորհակալություն հայտնում սրա մասին։ Դա դնում են այնտեղ։ Դուք լսեք, ես որ ասում եմ։ Որտեղ է շնորհակալություն հայտնում ստեղ կանալու համար։ Շնորհակալություն ձեր մեջքը ցույց տալու համար։ Ընտրեն նույնը։ Դա հզոր է, բացի։ Ես ասում եմ, որ հանեք, դա չի կարելի։ Կարելի է ինֆլաշակներ։ Ինֆլաշը կարելի է հանել։ Հիմա ոստիկանության հերթն է գործելու, կանգնացեք։ Համարեցին վերա, միած շորպանում։